Սեպտեմբերի 21-ին Տերապլյուրում ունեցա վայրակություն ոստիկանների կողմից Նիկոլի Հրանքով, և դրանից հետո ինք ծնողի արմնական վնասվածներ էին ստացե, կատաբրիշկի թուղթ իրականեցին, և գործը տեղափոխվել էր կնճական կոմիտե, որպեսզի գործարուցեն այն ոստիկանների նկատմամբ, ովքեր որ բռնի ուժերին կիրառեն ծնողների նկատմամբ. Եվ 37 ծնող տուժող էին ճանաչը, և 37 ծնողներին հերթով կանչում էին հարցաքննության. 20 հոգու կանչելուց հետո մյուս ծնողներին իրենց ասելով չեն կարողանում իրենք գտնել. Բերման էին ենթարկել 37-ին, 5-ը մարմնական վնասվածներ են ստացել, հիմա քանի որ 37-ն ներկայացրել էին հանցագործություն ոստիկանների կողմից բռնի ուժ կիրառելու հետ կապված, 37-ին հրավիրում էին հերթով հարցաքննության։ Պաստորեն 20 հոգու հարցաքննելուց հետո հարցաքննությունը դադարել, հա՞, իրենց ասելով մյուսներին չեն կարողանում ծանոցեն, գտնեն, կանչեն, և արդեն 2 ամիսա այսպես ձգձգվում է։ Այս մեր պահանջը կայանում է դրանում, որ եթե 20 հոգու հարցաքննել եք, 20 հոգու ցուցմունքի հիման վրա գործը հարուցեք, կամ 5 հոգին, ովքեր որ մարմնական վնասվածներ են ստացել, իրենց գործը առանձնացրեք, եթե իրենց նկատմամբ այն կարգի բռնի ուժը կիրառվել, որ մարմնական վնասվածներ են ստացել, և համապատասխան բժշկի թուղթներ ունեն, այդ առումով ասում են գոնե 5 մասով դուք կարեք, մեղադրանք առաջադրեք, որից հետո նորից կհարցաքնեք։ Դեռ մինչ օրս մեր ասած ինֆորմացիայի համաձայն որևէ ոստիկան չի հարցաքննվել, այսինքն միայն մեզ են հարցաքննում, այսինքն մի կողմին հարցաքննելով ոնց կարան գործը արցան, և մեր խնդիրն է տեսնանք ինչա համար է գործը ձգձգվում, որովհետև այսօր նոյեմբերի 21-ն է, ուղիղ 2 ամիս անցել է դրանից, և սենց եթե մենք որևէ քայլ չանենք, կարող է տարիներով է գնա ինչ-որ ինչպես մնացած գործերը, որ փորձում են բացել և վերի քնասնում են։ Այսինքն քաղաքացիաններ, մեղադրյալներ չկան։ Դեռ որևէ ոչ առերեսումը չեն եղել, որևէ ոստիկան չի արվել։ Մեր պահանջը հենց դրանում է կայանում, որ ոստիկաններին քան չէ հարցաքննության առերեսում կազմակերպեք և մեղադրանք առաջացրեք։ Իրանք ասում են մինչև մի կողմին ամբողջովին չհարցաքննենք, մենք մյուս կողմին չենք անցնելու, աբսուրդը դրանում է։ Տեղի են ունեցել տեսախցիկների առջև, և այսպես ապացույցների կարիք էլ չկա, որ պարզ լինի, որ ծնողների ակցիայի ժամանակ գործողություն է տեղի ունեցել, ձեզ բերման են ենթարկել, նաև ուժ է կիրառվել։ Որն է պատճառը, որ հապաղում է քնչական կոմիտեն։ Բացի այն տեսանյութերը, որ իրենք ունեն, նաև իրենք դիմեցին մեզ, մեր մոտ եղած բոլոր տեսանյութերը մենք ինքներս էլ իրենց տրամադրել ենք։ Եթե որևէ մեկին էլ չկանչեն հարցաքննության, ուղղակի մի քանի կադրեր կա, որ իրենք տեսնեն, մենակ այդ կադրերի հիման վրա հնարավոր է գործ արուցել և մեղադրանք առաջացրել։ Երբ որ մի վերացական ցուցմունքի վրա մեկի բազմիցս տեսնում ենք, որ գործեր են հարուցում, 20 հոգի հարցաքննվում են, ցուցմունք են տալի, և այդքան տեսանյութը գործ չեն հարուցել։ Մեր խնդիրն է հենց դրանում է, որ տենանք ինչի համար գործ չի արվում, դրա համար մենք այսօր այստեղ ենք։ Այսօր այդ պատճառաբանությունը, որ այն միջներին էլ հարցացնենք, դիտողնավորություն եք տեսնում, որը ասես ասած ծրցեք։ Մենք կարծում ենք, այո, ձգձգվելու այդ կարողանա, միտումնություն կա այստեղ, և գործը արհեստական ձգվում են, չգիտեմ ինչի համար։ Վերջին անգամ ես երևի մեկ ամիս առաջ եմ հարցաքննվել, և դրանից հետո ոչ ենք եկել, սպասում ենք մյուսներին հարցաքննենք, բայց հետո որ տեսանք գործը առաջ չի գնում, մեր փաստաբանը հարցում արեց, թե ինչի համար է գործը կանգնած, իրանք մեկնաբանեցին այն ինչ որ ես ներկայացրեցի։ Իսկ լրատվամիջոցների բոլոր ծնողների ներկայությամբ Նարգիշտի Քյարամինի հանդիպումը կլինի, թե ոչ, ինչ են ասում այդ ձևաչափով հանդիպումը կապված կամ որևէ ներկայացուցիչ։ Չէ, մենք հանդիպում չենք պահանջում Արգիշտի Քարամյանից, մենք
գործը քննող համապատասխան վարչության պետին ենք ուզում իշնի ներքև, գործը քննող քննիչ հետ միասին եւ իրենք ներկայացնեն։ Որևէ խնդիր մենք չունենք վարչիշտի հետ հանդիպելու։ Այսինքն հանդիպումը կլինի ներկայացնի լատամջոսն ներկայությամբ, թե ասենք իրանք մեզ ասեն մենք չենք ուզում դրատվա միջոցների ներկայությամբ խոսել եւ մեզ բոլորիս հրավիրում էին դարլիջ, որպեսզի այնտեղ խոսենք եւ հետո դուրս կանք ներկայացնենք, բայց մենք մերջեցինք իրենց պահանջը եւ ասացինք ոչ, պետքա դուրս կանեսը եւ լրատվամիջոցների ներկայությամբ էր հարցերի պատասխանը։ Ոստիկանությունում զարգական քննություն էր ընթանում սեպտեմբերի 21-ի դեպքով, հետո իմացանք, որ քննությունը կարճվել է, որպեսզի կանոն քննչական կոմիտեն էր այդ գործը քննում։ Հիմա հնարավոր է, որ դուք պահանջեք, որ եթե քննչական կոմիտեն գործ չի անում, այսպես ասած, պահանջեք, որ կարճի ոստիկանությունում քննություն սկսվի։ Եվ վստահում եք արդյոք ոստիկանությանը, որ իրեն ծառայողների նկատմամբ առաջարկ։ Նույն օղակներն են, ի՞նչ տարբերություն քննչական թե ոստիկանություն։ Հիմա ավելի քննչական կոմիտեն գործ պետք է արեսվի, այնտեղ ծառայողական քննություն։ Ճիշտ է, մի գործը մենք փորձենք առաջ տանել, որպեսզի գործ արեսվի եւ մեղադրանք առաջադրվի համապատասխան ոստիկաններին։ Անիմաստ է ծառայողական քննությունը սպահին, որտեղ եթե այստեղ ձգվեն, այնտեղ է կձգեն։ Ներկայ եղել նկարանել եք եւ ամբողջ Երևում ա այս կադրերում, ես չեմ կարծում, որ ոնը մի բան չանեն, որտեղ անհնար ա շրջանցել, որտեղ եթե տեսնում են ոնց են կանանց դաշտանող տանում գցում գետին, այսինքն մենակ այդ մի դրվակը բավական էր, որ այդ 4 ոստիկանին արդեն մեղադրանքը առաջադրած լինեին, այլ ուրիշ գործերը դեռ չասած էլի մյուս ծնողների կանանց նկատմամբ ոնց էին անում։ Այսինքն եթե սպասով իրանք չեն անում, չեմ հասկանում էլ, բայց երևի կամության նոխած մեր երկու ոստիկանի գործից կհեռացնեն, որոնցով ցույց տան ինչ-որ բան անում են, բայց քանի սրանք իշխանության են, որևէ լուրջ բան չի սպասում։ Եթե խոսենք նաև ոստիկանների կոնկրետ գործողությունից, այսինքն տվյալ ոստիկանը առանց վերադասի հրահանգի, հա, վերադասել ավելի բարձր հանգի, նման քայլի չէր գնա, չէ՞։ Եթե մեր համագարքային այս փոքր ինֆորմացիան չեմ կարող հստակ ներկայացնել, բայց կարծեմ ես գործողության ժամանակ ոստիկանապետի չի եղել դրամանը, այլ մարմնից է եղել։ Այս առումով սա քաղաքական խնդիր էր, ոչ թե ծառայողական։ Այսինքն ոստիկանապետը չէր տվել հրամանը, որ եկան եւ վերման ենթարկեցին։ Ավելի բարձրից էր գալի հրամանը, երևի հենց վարչապետի մակարդակով էլ այս ամենը կազմակերպվել է։ Ուղղակի որ այդ ստույգ տվյալները պետք է հետաքննությունը բացեն։ Եթե գոնե քննչական կոմիտեն ոստիկանության պետին հարցակումնած լիներ, ինչպեսի հրաման եք տվել, գոնե մեր համար փող, բայց որևէ գործողություն չեն անում։ Արեստական այնպես ցկելով ասես կարող ամ մի քանի ամիս, հիմա հնարավոր է այդ 37-ի բերման ենթարկվածներից մարդ լինի, որ քաղաքում է, այսինքն եթե ինքը 2 տարի քաղաքում չլինի, 2 տարի պետքա գործը քննի։ Պարոն Ռոստամյան, օրերս հայտին դարձա, որ Նիկոլ Փաշինյանը վերջապես հարցաքննվել է պատերազմի հանգամանքները պետական դավաճանության գործի շրջանակներում, այդ պահանջը նաև դուք եք ներկայացնում եւ օրեր շարունակ ակցիաներ եք իրականացնում մի դատախազության մոտ քնչական կոմիտեին։ Արդյոք տեղյակ եք, թե ինչ հարցեր են տվել Նիկոլ Փաշինյանին քնչական կոմիտեին։ Անկեղծ ասած, ես նույնպես եթերով տեղեկացա, որ հարցաքանվել է եւ հարցաքննողն էլ Ռաֆոն էր, որը որ մի քանի ամիս առաջ պետական պարգև էր ստացել։ Քննիչին նկատի մեկ ինքը քնչականի ղեկավարն է, տվյալ գործի խմբի ղեկավարն է։ Ես ճիշտ ասած չեմ էլ հավատում, այսինքն եթե մեր պաստաբանը
հետաքրքրությունը ուղում, որպեսզի ճշտի հարցակնվելա թե ոչ, իրեն ներկայացնում են, որ դա գաղտնիք է եւ չեն կարող ասել տեղեկատվել, բայց մի քանի օր հետո ազատությունը իրանք այդ ամեն ինչը փոխանցում են։ Եթե հարցակնված լիներ, մենք պահանջ ենք ներկայացրել կոնկրետ 45-50 հարց ունենք, որ եթե հարցակնվում է, այդ հարցերը կտակ։ Շատ, եթե ինքը գնացել է Նիկոլ Փաշինյանի կաբինետում է հարցակնել, կամ չգիտեմ, իր ամառանոցում, կամ չգիտեմ, այդ խնջույքի ժամանակ խոսել են երկու հարցն իրար հետ փոխանակի, դա համարում են հարցակն, ես չեմ հավատում, որ հարցակնվել է։ Այդ պահանջը կանման նրանում, որ եթե հարցակնվի, մենք ինքներս գոնը հերվիս տեսնենք ինքը գալիս, սա համապատասխան քննչական կոմիտե, մեր ադվակատը կամ ինչ-որ մեր ներկայացուցիչները փորձեն կարողանան հարցեր ուղղել, չեմ հավատում, եւ ես ամեն ինչը բլեֆ եմ։